ԱԱԾ-ին հանձնարարել է, որ ԱԱԾ-ն էլ գնա ներգործություն ցուցաբերի քահանաների վրա, ճնշի, սպառնա, իր բառերով ասում է հորդոր, բայց ես չեմ հասկանում էլի։ Դու ինչ իրավունք ունես, որ ԱԱԾ-ին հանձնարարես, որ մի հատ էլ ԱԱԾ-ն էլ գնա քահանաների հետևից։ Ասում են, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է եկեղեցիները քանդվեն եւ եկեղեցու տեղը մզկիթներ կառուցվեն։ Սա Փաշիզադեի եւ ադրբեջանաթուրքական ծրագիր է։ Եւ հիմա արդեն մենք գործ ունենք մի իրականության հետ, որ տեղի է ունենալու ներգործություն, սահմանադրության կոպիտ ոտնահարում։ Նպատակը մեկն է՝ քանդել եկեղեցին, կատարել այն ապօրինի քայլերը, որոնք որ տանելու են մեր եկեղեցին պառակտման, ներազգային թշնամանքի եւ դրանից բխող բոլոր բացասական հետևանքների։ Մեր ներկայությամբ պետք է պաշտպանենք հայ առաքելական Սուրբ Եկեղեցին գետնի վրա, ոչ թե ստատուսներով, ոչ թե խոսքերով, ոչ թե ես իմ չգիտեմ, իրենց բազմոցներին պարկելով, այլ գետնի վրա պետք է այդ պաշտպանությունը տեղի ունենա։ Հասարակական գործիչներ, քաղաքական գործիչներ, չգիտեմ, հասարակ մարդիկ, միակ ձևը դա է՝ պաշտպանել մեր հոր տունը, պաշտպանել մեր սրբությունները։